Բոմբ մեքենա եմ բերել վաճառքի՝ BMW 5-րդ սերիա F10 2013 թվականի արտադրության, շարժիչը 3 լիտր 306 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, անվեծր R19 է նոր ձմեռային հանվադողերով, մեքենան արտաքինից հավաքված է M5, վթարված չի եղել, ոչ մի բարձիկ վրան բացված չէ, լուսարձակները LED են, սա էր ընդհանուր տեսքը, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է լավ վիճակում, մեքենայի նստատեղերը սպորտային են, ջարդվող մեջքերով, էլեկտրակառավարվող բազում ֆունկցիաներով, նաև հիշողության ռեժիմներով, հայելիներով, ապակիների նույնպես։ Նաև ունի գեղեցիկ M ղեկ, մուլտի, լիպիստոկ, նաև իսկ կորուստները փոխելու համար, էլեկտրոնային պրիբոր, վազքը 129 000 մղոն է, ղեկը նաև տաքացվող է, ունի նաև մոնիտոր նոր մուլտիմեդիայով, ետև տեսադաշտ, տեսախցիկ, կլիմատ կոնտրոլ, մեքենայի նստատեղերը նաև տաքացվող են, ժոստիկով գեղեցիկ փոխանցմատուփ, վարելու սպորտային, սպորտ պլյուս, կոմֆորտ և էկո ռեժիմներ, դիմացի ետև պարտոնիկ համակարգ, էլեկտրական ռուշնիկ, ավտոհոլդ, ունի նաև մեծ լուկ, վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։